Ինչ պուտյովկա էր, 100 դոլար տվեցինք, եկանք, էս չոլը սառում է։ Սպասեք, հասնենք քաղաք, ձեր ակումբի ղեկավարությանը տես, ոնց եմ բողոքելու։ Պետք չի բողոքել։ Էքստրեմալ տուրիզմ ա, բա ինչ։ Ուզում եք միշտ տաք լինի, մնայք տանը, արշավ չգայք։ Հեսա ես ձեզ առանց կրակի կտաքացնեմ։ Հեսա կզբաղվենք աուտոտրենինգով։ Սկսում ենք։ Բոլորը հանում են ակնոցները, փակում են աչքերը, պատկերացնում ենք, որ մենք գտնվում ենք Սահարա անապատում։ Ջերմաստիճանը +50։ Մտնում է անապատի արևը։ Քրտինքը գալիս է, սենց ծորում է, բայց տեղ չի հասնում, որովհետև ճանապարհին գոլորշի անում է։ Նայում ենք աջ, տեսնում ենք ուղտերի մի քարավան, և մի ուղտ առանձնանում է և սկսում է գալ դեպի մեզ, բայց արևի շողերը խփում են նրա գլխին և նա ընկնում է շիկացած ավազի վրա։ Բա հետո։ Ու սկսում ա մրսել։